Հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանի հետ։ Աշոտ, լսում եք ինձ։ Այո, լսում եմ։ Աշոտ, սկզբից չեմ կարող չհարցնել, որ անկախ նրանից, թե ինչպիսի պայմաններում ենք մենք գտնվում, ապրիլի 24-ի խորհուրդը ըստ երևույթին մնում է նույնը։ Ես կարծում եմ, որ հիմնականում այո, բայց իրականության մեջ բավական բան փոխվել է, որովհետև ցեղասպանության ֆոնդում մեր մոտեցումները եւս փոփոխություններ են գրել, որոնք որ հիմնականում պայմանավորված էին 100-երորդ տարելիցի հանգամանքով, երբ որ մարդկանց մոտեցումները, նրանց զգացումները, պատկերացումները ցեղասպանության ֆոնդում զուտ ցեղասպանությունից տեղափոխվեցին արդեն նաև պահանջատիրության դաշտ։ Եվ պահանջատիրության հանգամանքը դարձավ հայ հանրության մտածողության անբաժան մասը։ Եվ այդ տեսանկյունից կարող եմ ասել, որ մեր այն բնդումները, թե 100 տարելիցից հետո մեզանում հանգամանքից մտածողություն գալիս օրակարգ, պահանջատիրության հասնելու իմաստով դա արդարանում է։ Բայց խոսքս այն մասին էր, որ մենք այս պահից ֆիզիկապես ձեռնակաբերդում չենք, դա ինչ-որ բան փոխում է, թե չէ ձեզ։ Ես կարծում եմ, որ ոչ, եւ առիթ եմ ունեցել եթերում ասելու, դա ինչ-որ իմաստով նաեւ նոր տեխնոլոգիաներ օգտագործելու հանգամանք եկավ շրջանառություն, եւ մենք կարողացանք մեր խոսքը աշխարհին հասցնել նաեւ այս տեղեկատվական նոր աղբյուրների միջոցով, որովհետեւ աշխարհն այսօր տանն է հիմնականում նստած եւ առիթ ունի ավելի շատ լրատվություն յուրացնելու, եւ այդ իմաստով մենք պետք է կարողանանք այս հանգամանքը օգտագործել եւ հայկական խնդիրները եւս հասցնել համայն աշխարհին եւ ինչու՞ չէ նաեւ պետություններին մեր քաղաքական խնդիրներ լուծելու իմաստով։ Ես կխնդրեի հիշեցնել հեռուստադիտողներին եւ նաեւ գուցե երիտասարդ օգտատերերին, ինչու հենց 1915 թվականի ապրիլի 24-ն է համարվում այն օրը, որը մենք հիմա նշում ենք։ Դա խորհրդանշական օր է, ճիշտ այդ օրը։ Երիտասարդները դրանից մոտ 9 օր առաջ, ամսի 15-ին գաղտնի խորհրդաժողովում որոշում էին կայացրել կյանքի կոչել դեռևս 11 թվականի Սալոնիկի գաղտնի ժողովի որոշումը, անհարազատ տարր, այսինքն մեզ հայերիս տեղահանելու եւ կոտորելու վերաբերյալ, եւ Թուրքիան զուտ թուրքական պետություն դարձնելու իմաստով։ Հենց այդ օրը, ապրիլի 24-ի լույս 25-ի գիշերը, ձերբակալվեցին հայ մտավորականները, քաղաքական գործիչները, եւ նախապես ըստ մարդկանց հիշողության, թե քանի հոգու տարան եւ ձերբակալեցին 3 ուղությամբ՝ Չանկրի, Չորում եւ Այաշ, դրանք կենտրոնական Թուրքիայի շրջաններն են։ Ենթադրվում էր, որ դրանց թիվը պետք է լինի 600, բայց հետագա ուսումնասիրությունները եւ հատկապես շատ հետաքրական է թուրքական աղբյուրներից արխիվային փաստաթղթերի ուսումնասիրությունից պարզվեց, որ այդ թիվը կազմում է իրականում 1245, եւ ընդ որում սա բնդում են նաեւ թուրք հեղինակները, որով փաստում են այն իրողությունը, որ ոչ թե 600 կազմակերպիչ այսպես պոտենցիալ ղեկավարներ կային հայկական հեղափոխության կամ ազատագրական պայքարի, այլ դրանց թիվը 1245 էր։ Այսինքն նախապես ճիշտ այդ օրը կյանքի կոչվեց ցեղասպանության այդ քաղաքականության գլխավոր քայլերից մեկը, որպիսին ազգը գլխատելն էր մտավորականությանը ձերբակալելն ու աքսորել։ Իսկ մինչ այդ արդեն սկսած Ստարիգամիշի ճակատամարտի ժամանակներից սկսվել էր հայ զինվորականության զինաթափումը եւ ոչնչացումը։ Շուրջ 300 000 արևմտահայ, ինչպես հայտնի է, թուրքական բանակում ծառայում էին։ Իսկ ապրիլի 24-ի հանգամանքը այդպես մտավ շրջանառության մեջ, որպես խորհրդանշական օր հայ մտավորականությանը եւ քաղաքական գործիչներին ձերբակալելու հետ կապված։ Ցեղասպանության տարեթվերի սահմանումները եւ գիտական հիմնավորումները երկու խոսքով խնդրեմ։ Ցեղասպանության քաղաքականությունը կյանքի է կոչվել Սուլթան Համիդի կողմից դեռ 1894 թվականին, որից հետո 1909 թվականի ապրիլին շուրջ 30 000 հայցում կոտորվել է արդեն Կիլիկիայում, մասնավորապես Ադանայում, այսինքն 300 000 94-96-ին,
հետո արդեն 30,000 1909-ին, իսկ 1914 թվականի վերջերից մինչև 1923 թվականը Զմյուռնիայի կոտորածները ներառյալ, դրանք արդեն ցեղասպանության քաղաքականության գագաթնակետն են, քաղաքականությունը ընդգրկում է 1894-1923 թվականները ամբողջապես։ Իսկ ինչու ոչ 1876 թվականից, երբ տեղի ունեցան Վանի կոտորածները։ Ուրեմն դրանք իհարկե զանգվածային բնույթ չէին կրում, ինչպես հետագայում դա տեղի ունեցավ, եւ դեռ պետական քաղաքականության այն չէր վերածել, որտեղ 70-ականների այո կեսերին տեղի ունեցան բուլղարների կոտորածները, բուլղարներում հետո մասնակիորեն դրանք անցան հարստահարությունների ձևով նաև Արևմտյան Հայաստանին, այդ մասին բազմաթիվ աղբյուրներ են հրատարակվել, Գարեգին Սերվանձյանն է հրատարակել, Մկրտիչ Խրիմյանն է զբաղվել այդ տարիներին այդ խնդրով հարստահարությունների հայոց ազգային ժողովի մակարդակով, բայց Բեռլինի կոնգրեսը դեռ չէր եղել, եւ Բեռլինի կոնգրեսը, այսպես ասած, միջազգային մասշտաբով այս խնդիրը դարձնելով միջազգային դիվանագիտության հարց, փաստորեն հնարավորություն տվեց թուրքական իշխանություններին ցեղասպանության քաղաքականությունը կյանքի կոչել արդեն հատկապես 90-ական թվականներից, երբ որ ստեղծվեցին այսպես կոչված Համիդիե ջոկատները, անհնազանդ քրդական ջոկատները վերցրեցին պետական ծառայության, որոնք էլ սկսեցին 90-ական թվականների կեսերի ջարդերը։ Ցեղասպանության զոհերի թիվը դրա վերաբերյալ նույնպես կան տարբեր տվյալներ, եւ խնդրում եմ կարճ, որտեւ մեր ժամանակը կարող է սպառվել։ Շատ արագ ասեմ, թվերի վերաբերյալ այո տարբեր կարծիքներ կան, մտածումներ, որը բնավ չի փոխում ցեղասպանության բնույթը։ 1.5 միլիոնը վերաբերում է 1915-16 թվականներին, այն գագաթնակետը։ Այս թիվը առաջին անգամ շրջանառության մեջ դրել է Յոհանես Լեպշուսը Deutschland und Armenien, Հայաստանը եւ Գերմանիան աշխատության մեջ, Գերմանիան եւ Հայաստան 1916 թվականին 1.390.000 է հաշվել։ Իսկ եթե դրան գումարում ենք 300.000 Համիդյան ջարդերի զոհերը, 30.000 Կիլիկիայի ջարդերը եւ հետո մինչեւ 1923 թվականը նաեւ արևելահայերի կոտորածները Ալեքսանդրապոլի շրջանում, Համամլուի շրջանում Սպիտակի, այս ամբողջը 1894-1923 թվականների կտրվածքով կազմում է մոտ 2 միլիոն, իսկ եթե 5 սերունդ, որ անցել է ցեղասպանությունից հետո այդ ամբողջ, եթե վերարտադրության հանգամանքը հաշվի առնենք, պետք է կազմեր առնվազն 30 միլիոն մարդ հայության թիվը։ Դուք արդեն հիշատակեցիք, որ 5 տարի առաջ փոխվել է հայեցակարգը կամ ճշգրտվել է հայեցակարգը, դա ինչպես է ազդել հայ պատմաբանների եւ ձեր ինստիտուտի աշխատանքի վրա։ Ուրեմն մեզանում բավական բան փոխվել է այն տեսանկյունից, որ հիմնականում մեր աշխատանքն արդեն մենք տանում ենք հատուցման ճանապարհով, վերջերս հայագիտության բաժանմունքի միջգիտակարգային այսպիսի աշխատանք տարանք հայոց ցեղասպանության դիմաց հատուցման հասնելու, ուրեմն կարգը ընդհանրապես ամբողջական հայեցակարգը և այն միջոցները, որոնց պետք է մենք հասնենք, եւ 600 էջանոց մի ծանրակշիռ աշխատանք հրատարակեցինք, այնպես որ արդեն փոխվել են ժամանակները եւ մարդիկ գիտականորեն հայեցակարգային մակարդակի մշակել են մեր մոտեցումները, որը որ պետք է կամաց-կամաց վերածվի նաեւ պետական քաղաքականություն, քաղաքականության, որը իմ խորին համոզմամբ մեր առաջիկա գլխավոր խնդիրը կլինի։ Եվ ընդհանրապես հանրության մեջ մոտեցումները փոխվել են եւ այլևս զրկվածի, զարկվածի, խփվածի այդ հոգեբանությունից մենք բարեբախտաբար ազատվել ենք, եւ Արցախյան պատերազմի արդյունքում հաղթողի այս բանը, կարգավիճակը մեզանում փոխվեց եւ տեղի տվեց նախկին սպանվածի բարդույթը։ Ճանաչելու հարցում մենք ունենք բազմաթիվ դաշնակիցներ եւ մի քանի տասնյակ երկներ, կազմակերպություններ, չգիտեմ, առանցին նահանգներ ճանաչել են ցեղասպանությունը, իսկ փոխհատուցման հարցում մենք ունենք դաշնակիցներ աշխարում։ Բաց այդ դաշնակիցներ ցավոք սրտի այսօր չունենք, բայց այն բանաձևերը 30 բանաձևերի մեջ, որոնք 5-6-ն են, իրենց մեջ ենթատեքստով պարունակում են
կարևոր կետեր, որոնք վերաբերում են հենց հատուցմանը։ Այդ բանաձևերում դրանք Կիպրոսի, Սլովակիայի, Ռուսաստանի Դաշնության, Սիրիայի խորհրդարանների բանաձևերն են, որոնց մեջ խոսվում է սեփական հայրենիքում ցեղասպանվելու, հայրենազրկվելու իրողության մասին, որը բնականաբար ենթադրում է հատուցումը հենց նաև տարածքային առումով։ Այս տեսանկյունից բնականաբար մենք ունենք դաշնակիցներ եւ կարեւորը, որ միջազգային իրավունքը պետք է բարելավել եւ ՄԱԿ-ի մակարդակով ընդունել նոր բանաձև ազգին հայրենիքից զրկելու, հայրենազրկելու համար, ուրեմն պատիժ սահմանելու վերաբերյալ։